Հայաստանյաց Առաքելական եկեղեցին դատապարտել է եկեղեցական գործերին Հայաստանի կառավարության աճող միջամտությունը, այդ գործողությունները որակելով անխոհեմ և դատապարտելի։ Դրանք ուղղակիորեն խախտում են Հայաստանի Սահմանադրությունը, եկեղեցու իրավունքները, թե միջազգային, թե ներպետական օրենսդրության մակարդակներում։ Հայաստանի վարչապետ Փաշինյանը հայտարարել է օրակարգ, որը ներառում է եկեղեցու ներկայիս ղեկավարության պաշտոնանկությունը, նոր կանոնադրության ընդունումը և նոր կաթողիկոսի ընտրությունը։ Միջազգային իրավաբան Ռոբերտ Ամստերդամը հանդես է եկել հետևյալ արձագանքով։ Now the Prime Minister believes it is in his remit to restructure a church. Թե ինչպես է վարչապետը կարծում, որ իր լիազորությունների մեջ է մտնում եկեղեցու վերակառուցումը, ամբողջությամբ անհասկանալի է։ Ես ցանկանում եմ, որ հայ ժողովուրդը գիտակցի, ոչ մի այլ երկիր չէր բախվի նման հարձակման, սա աննախադեպ է։ Would be a 20th century Կարծում եմ, միակ տեղին զուգահեռը 20-րդ դարի բոլշևիկյան նորացման շարժումն է և այն սարսափելի հարձակումները, որոնցից հայ եկեղեցին տուժեց։ The Armenian church suffered during the time of the Bolsheviks. I want everyone to understand. Ուզում եմ, որ բոլորը հասկանան, այս գործողությունները դիմադրության կարժանանան օրենքով։ Յուրաքանչյուրը պետք է ուսումնասիրի Մայր Աթոռի վերջին հայտարարությունը, որտեղ հստակ ասվում է. Փաշինյանի հետ համագործակցող եպիսկոպոսները իրականացնում են գործողություններ, որոնք հարիր չեն եկեղեցու սկզբունքներին և դուրս են եկեղեցական կանոնակարգից։ Are engaging in activities that are not consistent with the dictates of the church and that fall outside the discipline of the church. For Armenia to have a future Որպեսզի Հայաստանն ունենա ապագա եվրոպական իրավական համակարգում, այն պետք է մերժի Փաշինյանի գործողությունները։ Կրկին շեշտում եմ, հանուն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ազատության այս պայքարը միշտ ընթանալու է իրավունքի գերակայության, ժողովրդավարական և իրավական սկզբունքների շրջանակում։ Acceptance of democratic and legal principles in this fight for the freedom of the Armenian Apostolic Holy Church. Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ To learn more, visit amsterdamandpartners.com and freekarapetian.com.